Հիսուս, մենք մեծարում ենք ես, մենք երկրպագում ենք ես, ո մամա բաշի կնդելերիա, ո դու ավելի մեծ ես, կան մենք պատկերացնում ենք, դու ավելի հզոր ես, ինչքան որ մենք ես ճանաչում ենք, եմ ենք ուզում ենք, որ դու մեր մեջ կառուցես այն, ինչ որ քեզ հաճելի է, ինչպիսին որ դու ուզում ես մեզ տեսնել, այն ինչ ուզում ես մեզ արա մեզ հետ, փոխիր մեր էությունը, փոխիր մեր մտածելակերպը, մենք ուզում ենք նմանվել քեզ, թող մանկական խաղերի ժամանակները անցնեն ամեն մեկի կյանքի մեջ, և թող քո ժողովուրդը ճանաչի քեզ որպես Տերերի Տեր ու թագավորների թագավոր, ու Հիսուս, շնորհակալ ենք, որ քո մեծ փառքի մեջ դու խոնարհվեցիր ու մարդ դարձար, և քո կյանքով քո Սուրբ Արյամբ վճարեցիր ամեն մեկիս համար, և մեզ գնեցիր օրենքի անեցքից, շնորհակալ ենք Հիսուս, մենք խոնարհվում ենք քո առջև Հիսուս, հպիր այսօր Սուրբ Հոգի ամեն մեկին, թող այսօր լինի կապանքները քանդվելու օր, ինչ որ մեկի համար որոշման օր, ինչ որ մեկի համար լրջության օր, թող քո փառքը երևա այս եկեղեցու, թող քո փառքը երևա այս ժողովրդի մեջ, որոնք երկրպագում են քեզ, որոնք անցել են հզորների բանակի մեջ, արհամարելով մեղքը, արհամարելով աշխարը, և ձգտում են դեպի սրբության, քո ժողովուրդը զորավորա, որ դու ասեցիր, և թող դժողքի դռները չախտեն քո ժողովուրդին, հալելույա, եկեք երգենք նորից իրար, հալելույա, հեմա բարելույա, ինչ կարելում ես, դիտել, այն ինչ կարելում ես, դու ասա հալելույա, փառք Տիրոջը, ամեն, հալելույա, Տեր օրհնի ձեզ, կարող եք նստել, ողջունիր նորից այսօր, ասա բարի օրհնված երեկո քեզ, հալելույա, հալելույա, այ հիմա լավ է, չէ՞ այստեղ, հալելույա, մենք պետք է սովորենք չեղքել, կրակոտ աղոտքներ անել, կենթանի աղոտքներ անել, ինչ-որ մեկի համար միգուցե արտասովոր է այսենց աղոտքները, բայց մենք ես դրա մեջ ենք կանչված, գիտեք, Աստված սիրում է հոգով երկրպագողներին, որոնք մոռանում են իրենց մասին, մոռանում են հեղինակության մասին, մոռանում են տարիքի մասին, ալելույա, Փառք Տիրոջը, շնորհակալ եմ Էդգար ջան, շնորհակալ եմ շատ, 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 օրհնված եմ ձեզանով,
Շնորհակալ եմ Արմինե ջան, օրհնված եմ ձեզանով, օրհնված եմ, որովհետև դուք ինձ հրավիրեցիք, եւ դու ասացիր 15 տարի է, լսում 15 տարի շարժ պիտի կանչեր ինձ, որ գա, ես շատ ուրախ եմ, ես այս տարի արդեն ոնց որ ասած վերջացրել էի իմ ծրագրերը արտասահմանի հետ կապված, արդեն կոնֆերանս էի դրել ամսի 7-ին հոկտեմբերի, բայց հանկարծ զանգ եկավ, գիտեք ամենահետաքրի զանգերը չծրագրավորված զանգերն են, զանգ եկավ ու ես շատ ուրախացա եւ մուտք եղավ ոչ միայն ձեր եկեղեցում, այլ մուտք եղավ նաեւ ինձ Սարգիսի, Հովիվ Սարգիսին, որին ճանաչում եմ շուտվանից, ես առասարակ կյանքի խոս եկեղեցու լավ բարեկամն եմ. Մենք շատ լավ ճանաչում ենք ավակովին, ընտանիքներով, մի խոսքով ես օրհնված եմ ձեզանով եւ շատ ուրախ եմ, որ այստեղ եմ, այսքան էլ լավ ժողովուրդ կա այստեղ, երեխեք կան վազվզում են, դուք օրհնված եք, ռեալ, գիտեք, ուզում շնորհակալության խոսքը ավարտել, որտեվ չի վերջանում, էլի, հազնում շնորհակալություն հայտնեմ, այնքան օրհնված տեղ, ամենք մի քիչ էլ մանեկանք այստեղ, կնոջս հետ իջանք ներքև, ահագին մի քանի կիլոմետր բարձրացանք, շատ օրհնված տեղ է, շատ օրհնված երկիր է, եւ Հիսուսը չի ասես դուք Հայաստանի աղնու լույսն եք, ասես դուք աշխարհի աղնու լույսն եք, ուրեմն դուք այստեղ ինչ որ լույս ունեք տալու, հենց այստեղ, հենց ֆրանսիացիներին, գիտեք մենք այս տպավորությունը, ոնց որ թե մենք եկել ենք այստեղ իրանց լույսը ավելի շատ է, քան թե մեր լույսը, դե մենք այս կողքից էլ մեր պատվառնիկները կմիացնենք, դե իրանցը հալոգեն է, էլի ոչ, մենք ենք աշխարհի լույսը, ով սիրեց այս երկիրը, ով է սիրում այս երկիրը, ուրեմն հազարամյակի ժամանակ անպայման կխնդրեք, որ դուք հենց այս երկրում բնեք, այնպես որ ամբողջ երկիրը մերն է լինելու, դուք հավատում եք սրան, հալելույա, էլ ոչ մեկ ոչ մի ինչ-որ ստատուսներ չի ունենանու ընդեղ, բան, մենք տերերն ենք լինելու այս երկրի, հետո մի 1000 տարի հետո կշտանալու ենք այս աշխարից, հետո Տեր ասելու ենք, բա լավ, հետո ինչ ալնելու, ասելու է սյուրպրիզ, գիտեք, Աստուք խոսքը չի ասում, թե ինչ ալնելու հետո, ասում է նոր երկինք, նոր երկիր, մի խոսքով սյուրպրիզ, թե ինչ է Աստված անելու, մենք էդ էլ կտեսնենք, ամեն, ոչ մեր կյանքը վերջ չունի, սյո, դուք մտել եք հավիտենականության մեջ, մենակ թե մեր հավատքը մինչև վերջ պահենք, ամեն, սիրելիներ, ես գիտեմ, որ ուշ է ժամը, ես մոտեցա Հովին, ասեցի, այն ինչ որ ես նախասահմանել էի այսօր ստեղ խոսելու, մի քիչ այս ժամի համար մի քիչ շատ կլինի, էլի, ամերիկացիք ասում են too much կլինի, էլի, հնարավոր է մի քիչ սրա ձայնը բարձրացնել, ես հեռու պահեմ, էլի, որ ինքը ճուստվից էլ ես բարձրանի, բայց որ չշվա, դրա համար գիտեք ես ինչ եմ, եկեք ծանոթանանք իրար հետ, շատերդ լսել եք միգուցե պատգամները, որ ես տիրոջով տալիս եմ, բայց ինձ օրինակ շատ հետաքրքիր է, թե ով ոնց է ապաշխարել, դրա համար ես այսօր կպատմեմ մի հետաքրքիր պատմություն, որ վերաբերվում է իմ ապաշխարության որպես վկայություն, ամեն մեկ իր պատմություն ունի, հա, շնորհակալություն, ամեն մեկ իր պատմություն ունի, ամեն մեկին Տերը կանչում է իրան ճանաչելով հանդերձ, գիտեք ամեն մեկին Աստված ճանաչում ու գիտի ոնց կանչի իրան, որտեվ գիտի մեր մտածելակերպը, այդ որ դուք Աստոտան մեջ եք սիրելիներ, ձեր վրա մեծ աշխատանք հատարվել տարիներով, համբերությամբ, այդ հրեշտակները այնքան են հոգնել, մինչև որ ձեզ հրել են, Սուրբ Հոգին այնքան աշխատել ձեր վրա, ձեզ մինչև հրել են դեպի Հիսուսը, հենց եկել եք Հիսուսին, ընդունել եք Հիսուսին, Հիսուսն է ձեզ ուղորդել դեպի Սուրբ Հոգին, հիմա Սուրբ Հոգու հետ հաղորդակցության ժամանակն է, Հիսուսը երկնքում է, երկրորդ անգամ նոր գալու է, է որ մենք ասում ենք արի Հիսուս, Հիսուսը երկրորդ անգամ ա գալու, մի անգամ եկել ա, երկրորդ անգամ ա գալու, իսկ որ մենք ասում ենք արի Հիսուս ու Աստված գալիս է, այդ Սուրբ Հոգին ա գալիս, դրա համար Սուրբ Հոգու այդ կապը, հաղորդությունը մենք պետքա պահենք, սկզբում ձեռք բերենք, հետո պահենք,
Սուրբ հոգին անձնավորություն է։ Բոլորդ գիտեք, չէ՞, որ Սուրբ հոգին անձնավորություն է։ Բայց դուք երբևիցե մտածել եք, որ այդ անձնավորությունը, որը աչքեր ունի, որը ականջներ ունի, որ սիրտ ունի, բնավորություն ունի, գիտեք, Սուրբ հոգին կարա նեղան է։ Դուք ասես, խի Աստված նեղանում է, բա դու ում պատկերով ես ստեղծված, դու էլ ես նեղանում։ Եվ գրածա մի տրտմեցրեք կամ մի նեղացրեք Սուրբ հոգուն, ուրեմն ինքը նեղանում է, և Սուրբ հոգին այդ անձնավորություն է, ապրում է ձեր մեջ։ Ես նորություն չեմ ասում, հովիվ, բայց ես ուզում եմ, որ դու չմոռանաս դա, որ քո ներսում ոչ թե հավատք կա միայն առաստված։ Գիտեք, որ մենք ասում ենք, որ Աստված հավատքով բնակվի մեր սրտերի մեջ, մենք մտածում ենք, թե այնքան, որ այդ հավատքը ապրի մեր սրտի մեջ։ Աստված մեր մեջ ապրում է կենդանի իր անձնավորությամբ, ինքը անձնավորությունն է, և ամեն ինչ լսում է, ինչ որ դու մտածում ես, ամեն ինչ տեսնում է, ինչ որ դու անում ես, և եթե մենք մեկի մեջ ապրեինք ու ամեն ինչ տեսնեինք, ինչ որ ինքը անում է, ու ամեն ինչ լսեինք, ինչ որ ինքը մտածում է, պատկերացնում եք, մենք ինչ կանեինք այդ մարդուն, որովհետև մարդու մեջ ավելի շատ բացասական բաները, քան թե դրական բաները։ Դրականը մենք պատերազմով ենք ձեռք բերում, բացասականը մեր դնթ-ի մեջ է դրած։ Եվ գիտեք, ինչի եմ սա ասում, Սուրբ Հոգու հետ հաղորդակցվելու համար, ես ինչի էստեղ երգեցի, բացվեցի, ես ուզում եմ կպնեմ իրան, ինձ ուրիշ ոչ մի բան չի հետարկվում, ես ուզում եմ իրան կպնեմ, որպեսզի Սուրբ Հոգով լցվեմ, որպեսզի կարողանամ խոսեմ, եթե չէ, ոչ մի բան չի ստացվի։ Աստված գիտի ոնց կանչի, ոնց է կանչում մարդկանց։ Ես ուզում եմ քեզ պատմեմ իմ վկայությունը, շատ հետաքրքիր կլինի քո համար։ Իմ տատիկը հույն է ազգությամբ։ Այդ նշանակում է, որ իմ գեների մեջ փիլիսոփայի հարյուն կա։ Հույները փիլիսոփայ են, գիտեք, կորինթացիների թուղթը, գաղատացիների թուղթը, մյուս, և շատ այդ թղթերը Պողոս Առաքյալը շեշտում է դրա համար։ Գիտեք ինչ է դա նշանակում փիլիսոփայություն, որ դու միշտ մտածում ես իմաստի մասին։ Ես միշտ մտածել եմ կյանքի իմաստի մասին։ Որն է կյանքի իմաստը։ Եթե մարդը ծնվում է և ապրում է մինչև 100 տարեկան, և ինչ որ մեկն էլ ծնվում է և ապրում է մինչև ինչ որ մի երիտասարդ տարիքի, ու երկուսն էլ մահանում են, երկուսն էլ չեն հիշում, թե դրանից առաջ ինչ ա եղել, էլ երբեք չեն զարթնում, դուք մտածել եք, որ մարդը մահանում է, երբեք չի զարթնում, քնում է, էլ երբեք չի զարթնում, տենց էինք մենք մտածում, և դա ահավոր է, և դա ահավոր է, եթե ես հավատքի մեջ չլինեի, ու ես կյանքը տեսնեի, ես ամեն ինչը տեսնեի, ես աշխարհի մեջ լինեի, ու հանկարծ մտածեի, որ ես մահանալու եմ, չեմ զարթնելու էլ, երբեք, լսեք, խելագարվել կարելի է ցավից, համաձայնեք ինձ հետ, ու հանկարծ ինչ-որ մի բան տեղի ունեցավ, ու մեկը ասեց քեզ հավիտենական կյանքի մասին, իմ համար դա ամենամեծ գանձն էր, որ ես գտա իմ կյանքի մեջ, փոքրուց, ես երբ որ թաղման արարողություն է լինում, հիշպեք մի ժամանակ թաղումը մենք ասում էինք ցմպապա, այդ ցմպապաներով է լինում, էլ, այսինքն փողային գործիքները ամբողջ այդ փողոցում, որ խփում էր էտի, բոլորը լսում էին, որ մեկը գնում է, ու այնքան ինքը բան էր, ուժեղ էր, ազդեցիկ էր, որ ինքը ոնց որ այդ ամբողջ թաղամասը, որտեղ որ լցվում էր, ինքը գերի էր բռնում բոլորին, ասելով, որ ես եմ թագավորը ստեղ, բոլորդ էլ անցնելու եք այս ցմպապայով։ Ես փոքր էի, ասեցի, մտքիս մեջ ասեցի, մի օր ես էլ եմ մահանալու, հետո պատկերացեցի, որ մեծանալու եմ, պապուս պես կեպկա եմ դնելու, ինձ էլ այդ կեպկայով տանելու են, ես ինձ պատկերացեցի ինձ, 11 տարեկան էի ինչ, ու ես հանկարծ հասկացա, որ ես էլ չեմ զարթնելու, լսեք,
փոքր ժամանակ ես ապրել եմ այդ հասկացողությունը, որ ես էլ չեմ զարթնելու։ Ու տենց սկսվեց իմ կյանքի մեջ այդ հարցը արծարծվել։ Ու ես միշտ մտածում եմ, բալավ ես կյանքի իմաստը ո՞րն է, որ այդ երիտասարդն է գնում ու չի զարթնում, մեծն է գնում չի զարթնում, այն ի՞նչ տարբերություն, թե ով ինչքան ապրեց։ Որտե՞ղ մեկը դու չես հիշում դու քանի տարի ես ապրել։ Գիտեք Աստվածաշնչում ինչ է գրած։ Գրած է Ադամ ապրեց 930 տարի ու մեռավ։ Դու ասում ես 930 տարի, դրա վրա ուշադրություն մի դարձրու։ Դու մեռավի վրա ուշադրություն դարձրու։ Որտեվ էլ մեռնելուց հետո էլ Ադամը չկա։ Աբրահամ ասեցի, Ադամ պիտի ասի, Ադամ, Ադամը։ Ու տենց կյանքը գնում է։ Ես մտածում էի, մի անգամ եմ ապրելու, ով է մտածել, որ մի անգամ ապրելու, ինչ ուզում է թողանի։ 25 տարեկան եմ եղել, որ ապաշխարել եմ, մինչև 25 տարեկանը իմ ժամանակների մեջ այդ ընթացքում ինչքան չակերտների մեջ հաճույք կար, ինչ կար։ Սկսած այդ նարկոտիկներից, վերջացրած, մեկ-մեկ ինձ ասում են՝ մի ասա, էլի քեզ ուրիշ ձև են ճանաչում մարդիկ, իրան գիտեն, թե ես այսպես դաստիարակված ծնվել եմ, ոչ, Աստված է ինձ փոխել 33 տարի առաջ, ես եղել եմ կոնտրաբանդիստ, դա նշանակում է, որ ես բիզնես եմ արել, որը որ չթույլատրված է, և եթե բռնեին ինձ մի անգամ իմ գործի վրա, այդ ինչ որ ես անում էի, 25 տարի մինիմում դատելու էին, որովհետև ես Եվրոպայի ներմուծում, այսինքն ոչ թե ներմուծում, այլ կոնտրաբանդա էր, սև խավիար և ադամանդներ։ Վերջի գործը, որ արել եմ, բերել եմ գավր, Ֆրանսիայի այդ պորտը, ոնց է, գավը, գավղե, ոնց է, գավր, հա, այդ տեղ։ Ոնց, այստեղ, այո, այստեղ, ուրեմն 2300 այդ բանկա սև խավիար, մի գրամը մի դոլարը, այսինքն 230,000, 25 օրվա ընթացքում ըտենց թիվ էր այդ գործը, որ մենք արել էինք։ Բայց ես չեմ ուզում խոսել այդ գործի մասին, հիմա տեսեք ինչ եմ ասում։ Հանկարծ ինչ-որ մեկը հանդիպեց մեր կյանքում, որ ասեց, որ կա մի կին Մասիս քաղաքում, որը որ թուղթ ու գիր է քանդում և հաջողություններ է տալիս մարդկանց, ովքեր որ գիրա մոտ են գնում։ Եվ ես մտածեցի, որ ինչ չբռնեն, և դրա համար գնացի այդ կնոջ մոտ։ Գիշերվա երկուսից հերթ էին կանգնում, իրա տան առաջ, որ առավոտ ժամի 7-ին ինքը ընդուներ առաջի հաճախորդին։ Ամբողջ գիշեր հերթ էին կանգնում։ Այդ կառավարական մեքենաներ, մարդիկ գալիս էին, որպիսի թուղթ ու գիր անեն, ոմանք գալիս էին, որ կանդեին։ Բայց իմացեք, ով որ կախարդություն անում, ինքը համ կանդում է, համ էլ անում է։ Եվ եթե մարդը գնում անդեղ մասնակցում է, ինքը խճճվում է սատանայի գործերի մեջ, ինքը չի հասկանում ինչ է տեղի ունենում։ Գիտեք, ես լսել եմ, որ շատ մարդիկ ասում են, ես չեմ հավատում այտենց բաների, ես չեմ հավատում, էդի սուտ է, և անգամ քրիստոնյաներ են ասում, որ հա, էդի սուտ է, դուք եկեք Աստծուն հավատացեք, լսեք, և ռեալ, ոչ թե ինքը սուտ է, մենք պետք է Աստծուն հավատանք, բայց լսեք, սատանան ունի իր ծառայողները, և իրենք ընենց են ծառայում մարդկանց, որ մարդը չի հասկանում, էդի Աստված է անում, թե սատանան է անում։ Տեսեք Աստծու խոսքի ինչ է ասում, մենակ ես համարն եմ կարդալ, ուրիշ համար չեմ կարդալու էսօր, որովհետև, չի կցվում, չէ խոսքը, ահա, որովհետև այնպիսինները սուտ առաքյալներ, ասենք կան մարդիկ, որոնք սուտ առաքյալներ, նենգավոր մշակներ, Քրիստոսի առաքյալների պես կերպարանվողներ են, իրանք կերպարանք են ընդունում,
Եվ զարմանալի էլ չէ, որովհետև Սատանան ինքն է լույսի հրեշտակի կերպարանքը իր վրա է առնում, ինքը իրան դնում է լույսի հրեշտակի տեղ. Ուրեմն մեծ բան չի, որ նրա պաշտոնյաներն էլ կերպարանվեն արդարության պաշտոնյաների նման, որոնց վերջը իրենց գործերի պես կլինի. Մի խոսքով Աստված ասում է այսօր մարդկանց, որ կան մարդիկ, ովքեր որ իբր թե ճիշտ են ասում, բայց իրենք ծառայում են Սատանային. Իրանք կերպարանվա փոխվում են ծառայողների նման. Հիմա ես ձեզ պատմեմ, թե տեղ ինչ էր կատարվում. Դուք մի պատկերացեք, ով որ թուղթուգիր է անում, գրած է, ես Սատանայից եմ, մտնում ես ընդեղ, ասում ես թուղթուգիր անող եմ, ես Սատանայից եմ. Ոչ, իրենք ծառայում են և իրենք ճիշտ բաներ են ասում. Ինչ են ասում իրանք? Ես 1.5 տարիից մինչև 2 տարի շաբաթ երևի 1 անգամ ընդեղ գնացել եմ, որովհետև ինքը հա ինձ կանչում էր այդ կինը. Եվ ամեն անգամ ասում էր իմ տան մեջ ինչ կա. Ասում էր ձեր տան մեջ թուղթուգրեր կա, կախարդություններ կա, և ես հերթով հետիք քանդեմ. Շատերը ինձ ասում են, որ դա ինքն է սարքում. Ասեք, դա ինքը չի սարքում. Մի անգամ գիտեք ինքը ինչ ասեց. Ասես կգնաս ձեր նկուղը պադվալը, ընդեղ սապոկներ կա յաշիկների մեջ դրված, նու երկարաճիտ այդ կոշիկները, ա, սապոկները, ասես կարմիր գույնի սապոկի ձախ կրունգ կկոտրես, մեջից թել կհանես, 13 հատ կապ կավրեն, այդ թելը կբերես մոտս, ասի չէ, հա, ու գնացի տուն ու իջա մի անգամից այդ ձմեռային կոշիկները, որտեղ խառը խշտի, գիտեք չէ, ով որ սեփական տունի ինչքան անպետ բաներ կար, մի անկյունում դրած, որ ասի քեզ 1000 տարել պետք չէ, կոշիկա լց, եւ ես գտա, ասի էսի է, կարմիր գույնի, կոտրեցի 13 հատ կապեր մեջը. Երբ որ մտնում էին այդ կնոջ սենյակը, որտեղ որ ծառայում էր ինքը, ընդեղ Հիսուս Քրիստոսի ու Մարիամ Աստվածածնի նկարն էր խփած. Մոմ էր վարվում, մութ սենյակ էր, իրա ձերքը խաչ էր այդ կնոջ. Անունը Սիլվա էր, այսօրվա պես հիշում եմ, Մասիսում. Ուրեմն ինքը երբ որ սկսում էր այդ մանգալ գտնել, ասենք ենթադրեք դու բարձ ես բերել, ինքը ասում է գնաս էս ինչ բարձը կբերես, ինքը նենց էր ասում, որ դու իմանաս, որ այդ բարձի մասին է խոսքը. Ինքը սենց խաչով տանում էր, ու ես ձեզ ասեմ, ինչ-որ լեզուներ էր խոսում. Մասի մասի տակասը մասի տատապասը ինձ մասի լեզուներ էր խոսում, ես ասում եմ, ես ինչ անում ինքը, ես ինձ չէի հասկանում, ինչ ա լեզուներ խոսել ես ու, ընդհանրապես գաղափար չունենք, ինձ ասել են, որ ես կնիկը Աստծուց ա, երազի մեջ Աստված եկել ա ու իրան շնորք ա տվե, տենց էին ասում, եվ էդ թելն էի տանում, մյուս անգամ ինքը ասում էր, որ միած սև հավի ձուկը բերես, այդ ձուն ստեղ կկոտրենք, հետո կտանես ինչ-որ մի տեղ կքսես, ես ինչ բարերը կասես, ու քո կանտրաբանդը այդ գործի մեջ հաջողություն կլինի. Ես երբեք չեմ բռնվել. Մեր գործի մեջ, եթե մի անգամ ինձ բռնեին, ասում եմ, այդ վերջի գործը, որ արեցիք, դա 25 տարեր չհաշված, որ նարկոտիկներ կար, 1.5 կիլո, բացի այդ սև խավիարից, 1.5 կիլո. Ես դրա մասին Երևանի, եթե ինչ-որ մեկը կասկածում է, Երևանի բոլոր այդ կոմիսիոն խանութներին ժամանակվա տերերը հիմիկվա, որ մեծ սուպերմարկետներ ունեն, շատ-շատերը գիտեն, որտեվ իրենց աչքի առաջ է այդ եղել. Մի անգամ նավը մտան ոստիկանները Լենինգրադում, շներով, 1400 հոգի կանգնած էին, մեծ նավ էր, կրույզ էր գնում, և շներով մտան մեր կայուտան, մի խոսքով գտան այդ ապրանքները, գործ հարուցեցին, մի խոսքով այսենց գործերի մեջ, և այդ կին ինձ ասում էր ամեն անգամ, գնա, ոչ մի բան չի լինի, Աստված քո հետ է,
Աստված իմ հետ է, գիտեք շատ մարդիկ գողություն են անում, գիտեն Աստված իրենց հետ առնելու է, թե աղոթ են։ Մի հատ մոմ են վարում, գիտեն թե Աստված իրենց հետ առնելու։ Ես անցել եմ այդ ամեն ինչը։ Եվ ես ուրախացել եի, որ Աստուն էի գտե, Աստուն, որը կպաշտպանի ինձ։ Մի անգամ այդ վերջի գործը, որ մենք անում էինք, ինքը ասեց, գնա ու ամեն ինչ լավ կլինի։ Մենք այդ Լենինգրադից պետք է պտտվեինք, Ֆրանսիայով, այդ Ատլանտյան օվկիանոսով գայինք մինչև Օդեսա, այդտեղ վերջանում էր գործը։ Եվ այդտեղ բռնեցին, ես իմ ընկերոջը բռնեցին, մի խոսքով ինքը Ֆրանսիայում այդ գավրում փախավ, ինքը այդտեղ պասպորտը վերցեցի եւ այլ եւ այլ։ Ու ես մտածում եմ, ասում եմ, ի՞նչն է, ինչի, ինչ, ինչ որ մի բան ճիշտ չի, էլի։ Ինչ որ ճիշտ է, ես քինը ճիշտ բաներ ասում, բայց ինչ որ մի բան ճիշտ չի։ Լսեք հիմա հետարքիր մի բան ասեմ։ Մի անգամ նորից գնացինք ես կնոջ մոտ, ես քինը ասեց, ձեր տան մեջ մի հատ բարձ կա, այս բարձի մեջ մի հատ կտոր է լինելու, որի վրա գրած է, թե այդ տան տղամարդը ինչ մահով է մահանալու, այդի բերեք ստեղ։ Այդ բարձը ասեց, դուք տանում եք ու բերում եք ամեն քնելուց, դուք չեք պահում այդտեղ։ Մենք մտածինք, ասինք, տես բան չկա մեր տանը, էլի։ Հետո կինս ասեց, կա տենց բան։ Եվ ասեց, որ եսի սենց-սենց սրա պատճառով տանում ենք, բերում ենք, այդ մի բարձն է։ Լսեք հետարքիր բան, եւ այս բարձը բացվեց, մեջը իր ասելով կտոր էր դրած, կտորի վրա ինչ-որ բան էր գրած, թարս արաբերեն տարերով ոնց որ։ Եվ ես կինը կարդաց, ասեց, այս գրած է այդտեղ, այս տան տղեն իր տան մեջ չմահանա, դուրսը մահանա եւ իրան հազիվ ճանաչեն։ Այդ պատկերացնու եք ինչ եմ ասում, իրան հազիվ ճանաչեն, որ դա ինքն է։ Եվ այդ տան տղամարդը մահացել էր տարիներ առաջ, մի տասն քանի տարի առաջ, եւ տենց էլ մահացել էր դուրսը, եւ իրան որ գտել էին, հազիվ ճանաչել էին ինչ որ դաջվածքներից, իրան հազիվ ճանաչել էին, ու տենց էլ եղել էր։ Լսեք ինչ եմ ասում հիմա, հոգևոր աշխարը շատ ռեալ է։ Երբ որ Աստուք խոսք ասում է, որ Սատանան ինքը լուսո հրեշտակի կերպարանք է առնում և սկսում է ծառայել մարդկանց, որ իրանք չտարբերեն ինչը, ասկում է, դա իրականություն է, հոգևոր աշխարհի իրականություն։ Մա դուք, ես միշտ մտածում եմ, որտեղից իմացավ իմ այդ նկուղում ինչ կա, գիտեք որտեղից իմացավ, դևեր կան, որոնք ապրում են, ուր գնում ես իրանք քո հետ գալիս են, ինչ քո հետ խոսում են իրանք լսում են, ուրեմն դևեր կան, որոնք որ մարգարեություն են անում, ոնց որ Աստծո մարգարեները, եւ այդ կնոջ ականջին ասում են, որ ես ինչ տեղը, ես ինչ բանը կա, եւ ինքը լսում է, ոչ թե ինքը գուշակում է, իր ինքը լրիվ, ոնց ենք մենք ասում, Սուրբ Հոգին ինձ ասեց, ես, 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 իրանք էլ լսում են Սատանայի ու դևերի եւ ընկած հրեշտակների ձայնը, եւ իրանք ծառայում են շատ, դուք ասես նպատակը որն է, որ իրանք ասում են, գիտեք, ուզում է հարյուրատ թուղթուղիր քանդեն, մեկը դրան վերջ չունի, տես բան չկա, որ կանխարդությունը վերջացավ, դու ազատ ես, դա բոլորը խապկանք է, ամեն ինչ արվում է, որ դու Աստուն չգաս, ամեն ինչ արվում է, որ դու փրկություն չունենաս, ամեն ինչ արվում է, որ դու չապաշխարես ես, մենակ դրա համար ամեն ինչ արվում, մինչև Սատանան ուզում էր գլուխը սուտեր այդտեղ, ուրեմն երբ որ ինձ նավի մեջ արդեն մենք բռնվել էինք, մենք գիտեինք, որ հնարավոր է, որ հենց բռնել էին այդ նարկոտիկի վրա, հենց չեմ ասում, որ 2300 հատ այդ բանկա մեր կայուտայում շարած էր, եթե բռնեին, ասում եմ, այդքան մեզ կդատեին, եւ ես գիտեք ինչ արեցի, մի հատ նկար ունեի փոքր, Մարիամ Աստվածածի նկար, ես կինը դրել էր գրպան, ասաց, տերեսի թող մնա, մենք այդքան գիտեինք, ուրիշ բան չգիտեինք, ես ծնկի եկա, ասի, Տեր Աստված, ինձ փրկի ստեղից, ես երեխեք ունեմ մանր, ես չեմ ուզում նստեմ, բայց ուրիշ ոչ մի բաներ չէին կարողանենք, մենք չենք կարող այդ ամեն ինչը ծովը գցեինք, որովհետև դա մեծ գործ էր, եւ գիտեք, Աստված փրկեց, ես Լիսաբոնից զանգեցի կնոջս, ասացի, ես կարողա չգամ, երեխեքին կնայես, բայց այս բանկա, ես կարողա չգամ, այս կինս վազելով գնում է մեր տան մեջ, մալյար կար, աշխատում էր այդ ժամանակ,
ես մարդը հավատացյալ էր, ես չգիտեի։ Եվ ես որ ես մարդում պատմում, լացելով ես մարդ ասում է, ինչ ա եղել, ինչի ես լացում։ Ասված սենց ամուսինս Լիսաբոնից զանգեց ինձ, ասեց, որ իրան բռնելու են ես, կարող է ինքը տուն չգա, ու լացում էր։ Եվ ինքը բացվեց ու ասեց, ես հավատացյալ եմ։ Մեծ մարդ էր, նորագյուղից էր, ինքը աբարանցի էր իր արմատներով, ինքն հասարակ մարդ էր։ Ու կինս ինձ ասեց, որ դու աղոտ քարա, ինքը ասեց։ Երբ որ ես վերջացա այդ ամեն ինչից տուն եկա, մենք այդտեղ մեծ գումարներ ծախսեցինք, որպեսի ընկերոջս բաց թողեն, գործ չհարուցեն իրա, որովհետև բռնել էին ընկերոջս։ Երբ որ ես եկա, ասեցի, մեծ գումար ունեմ, որ պետքա պարտ կտամ, հիմա իմ ձեռքում չկա, բայց այդ մեծ գումար էր, որ մենք կաշարկ տվեցինք այդ նավի, այնտեղ կար, որ հատուկ ոստիկանապետին։ Ասեց, այս մարդը ասեց, դու Հիսուսին խնդրա իրանց լեզվով, ինքը քեզ կտա, այդքան բան։ Ասի, ի՞նչ խնդրեմ, փող։ Եթե ոչ թե ինձ այդ փողը ես պարկեի գամել, ուղղակի վերցրել եմ այդ մեծ հեղինակություն ունեցողից, որը որ շատ հեղինակություն էր Հայաստանում, որին հետո Մոսկվայում պատվերով կրակեցի, իրան սպանեցի, ինքը ազգությամբ Եզդի էր, մեր ընկերն էր։ Ու ասես, դու իրան խնդրա, ինքը քեզ կտա։ Ասի, ո՞նց խնդրեմ։ Ասեք, ո՞նց ես իրան խնդրեմ, մոմ եմ վառում բան, բայց ես ո՞նց իրան խնդրեմ։ Ասես, բա դու չգիտես, որ ինքը ապրում է այսօր, սաղ է ինքը։ Ասի, ո՞նց սաղ է։ Ասես, բա ինքը հարություն է առել։ Ասի, այդ բառը լսել եմ, Քրիստոս հարյավի մերելուց օրդնյալ է, հարությունը Քրիստոսի, հարություն բառը կամ կրոնավոր բառը, կամ էլ ինչ-որ մեկի անունն է, հարութ, էլի։ Բայց դրանից ավել ես չէի պատկերացնում, հարություն դա նշանակում է, որ ինքը սաղացել է։ Ես այսօր, երբ որ մեկին վկայում եմ, ես չեմ ասում, Հիսուսը հարություն առե, ես ասում եմ, Հիսուսը սաղացել է։ Այդ ժամանակ ինքը կհավատե, որ ասում ես հարություն առե, իր համար էդ կրոնավոր բառը, հավատում ես, որ Քրիստոսը հարություն առե, իր համար էդ զատիկին հավատում ես, թե չէ, ինքը տենց է էդի հասկանում, որտև հարություն բառը մենակ զատիկին է ինքը լսում, մեկ էլ որ հարևանի երեխեն գոռում է հարութ, մեկ էլ այդ ժամանակ է լսում ինքը։ Ասեցի, մի րոպե, իմ տատիկս հույնը, ես հիշում եմ, որ մենք Հունաստանից բացիկներ էինք ստանում զատիկին, և Քրիստոսը հարություն էր առել, այսինքն ինքը բարձրանում էր վերև, ասի, ես լսել եմ տենց բան, ասես, բա ինքը հեսոր ապրում է, դու իրան խնդրա, ինքը քեզ կտա, ինչ ավետարան, ինչ բան, ոչ գիրք ունեմ, ոչ մի բան, մենակ գիտեմ, որ Աստված Սիլվայի հետ է, Եվ Սիլվան ինձ խապեց, որովհետև Սիլվան Սատանան ինձ արեց, որ ինձ այդքան ժամանակ ձերջեր տալիս, որ ինձ ոնց են ասում են, ռուսերն ասում են, կրուպնիովը կցի, մեծով ինձ խապի, ոչ թե ստից բանի մեջ ինձ բռնի, այլ ոչ թե մի պուճուրիկ ադամանդի, մի բուր ադամանդի մեջ, այլ մեծ կցի, վերջնական կործանի։ Այդ դրամար է ինքը ճիշտ բաներ ասում Սատանան, դրամար է Սատանան թուղթ ու գիրանիշ ու մի քանի բան ճիշտ ասում, մարդիկ ասում են, վա ինքը ճիշտ ասե, ինքը աստուծա, ու ես սկսում էի ավետարանել, իմ ընկերներին տանում էի Սիլվայի մոտ, ավետարանել չակերտների մեջ, տանում էի կախարդի մոտ, որ Սիլվան ծառայում աստուն, ես ավետարանի չէի, տանում էի մարդկանց ընտեղ, Սատանայի մոտ էի տանում։ Ուրեմն գրածա Սատանան լուսո հրեշտակի կերպարանքն առնում, իր ծառայողներն էլ ուղարկվածների պես են, լսեք, ենքան պետի փառք տանք տիրոջը, որ մենք ճշմարտության ենք եկել, մեզ մատի վրա ֆրծրել են, Սատանան խապել է մեզ, թե ինքը Աստված է, և այսօր շատ քրիստոնյաներ, իրենք մինչև հիմա իրանց ներս է, քանի որ ճիշտ է եղել այդ իրանց ասացները, կաղա, իրանց մեջ հենց մի տեղ նստված կա, որ էնի ճիշտ ասե, լսեք, ճիշտ ասելը դա չի նշանակում, որ քեզ ճիշտ ճանապարհով տանում։ Ես մարդը կարա մեկին տանի կործանելու ու ճանապարհին լրիվ ճիշտ բաներ ասի, բայց տանի գլուխ ուտի, լրիվ ճիշտ բաներ ասի։ Ու գիտեք ինչ եղավ, ասեցի, ո՞նց անեմ, լավ, ինձ ասա, ասեց, ծնկի արի իր առաջ, Հիսուսի առաջ,
Ու իրան ասա, ինչ ես դու ուզում, ասի, ասեմ, փող եմ ուզում, ասեց, ինքը քո աղբերն է, ես առաջի անգամ լսեցի, որ Հիսուսը կարա ինձ աղբերը լինի, ասի, ոնց իմ աղբերն է, տիպե, ես ինչ ես խոսում, ես ինչ հանդգնություն է Հիսուսի իմ աղբերնը, ասեց, ինքն է ասում, որ դու իր աղբերն ես, ինքը քո պապան է, ինքը քո աղբերն է, ոնց ու իր այդ խոսաս, ինձ է խոսա, եւ ես ծնկի եկա, մենակ էի, ծնկի եկա, ասի, Տեր Հիսուս, ես սուրեն աղբերը, ասում է, որ դու ինձի լսում ես, ես քեզանից չեմ ուզում փող ուզեմ, մի քիչ հարմար չի ասեմ փող դուր, բայց այս վիճակից եթե դու ինձ հանես, ես ամբողջ կյանքս կանեմ այն ինչ որ դու ես ասում, ես տենց եմ ասել, 3-4 օր հետո ընկերս գալիս ասում, արի գնանք Չինաստան, լավ գործ եմ բռնել, մեկին 12, այսինքն մի եվրո դնում ես, 12 եվրո առնում ես, այն ժամանակ տենց բաներ կա, հիմա 12 եվրո դնես, մի եվրո առնես, լավ է, բայց այն ժամանակը տենց էր, մի եվրո դնում ես, ինչ գործ էր, կարմիր գույնի, սենց լոտկայի կոշիկներ էր, փոքր կրունգով, սա Հայաստանին հագցրել ենք ես ու այդ ընկերս այդ կոշիկը, մի պա, այդ թուրքական բոյս սվիտերներ կար, սա Հայաստանին բոյս ենք հագցրել, ինչքան այդ դրանցից կար, մենք մեքենաներով էինք բերում այն ժամանակ, ինչևից է, ասեցի, ինչա, պետք ասես, դե գումար ա պետք, լավ ասեցի, մեկ էլ միտք եկավ ինձ, ում որ պետքա փող տաս, գնա իրանից էլ ուզի, ասա տուր ինձ գումար, կաշխատեմ կտամ քեզ, ասի, բայց ամոթ չի գնամ, ասեմ, լավ, գնացի, գնացի իրանը տվեցի, ասի, ես ի՞նչ ջան, ինձի գումար ա պետք, գիտես, գործի մեջ բան ենք արել, վարվել ենք, հիմա այդ գումարը պետք ալի, մի հատ գումար տուր, աշխատացնեմ բերեմ, ասես, խնդիր չկա, կգնաս, մի հատ բանդայի անուն տվեց Երևանի, կգնաս, ես ի՞նչ, մարդկանցից կստանաս իմ տեղը, հայ քեզ բան, հրացանս վերցրեցի, մի հատ էլ երիտասարդ վերցրեցի հետս, գնացի այդ փողը ստանալու հանցագործից, երկու հանցագործների խումբա ես այդ մեջներն եմ մտել, լսեք հիմա ուշադիր, լսեք ուշադիր, ինչ հետաքրքիր բան եմ պատմում ձեզ, տեսեք, ես ուզել էի իրանից ինչ-որ մի գումար, այն ժամանակով մեծ թվեր էր, չեմ հիշում, ենթադրենք ասենք մի 40,000 դոլար, ենթադրենք, ինքը ասեց, խնդիր չկա, գնա իրանից վերցրու, 40,000 դոլար, ես գնացի, ես ընկերոջս հետ նստեցի, երկու հոգի իրանից էր նստած, 40,000 դոլարը, իրանք բանով, ռուբլիով, այն ժամանակ ռուբլի էր, իրանք սկսեցին հերթով հաշվել ու կցել այդ արկղից կցել գետնի վրա, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, հաշվում ենք, 4 հոգի նստացենք, 8-ը աչք, հաշվեցինք, վերջացրեցինք, ասես, մի հատ էլ հաշվենք, կցենք մեջը, ասեցի, հաշվենք, մի հատ էլ հաշվեց, կցեց մեջը, ես այդ տուփը վերցեցի, բերեցի տուն ու կցեցի դիվանի տակ, որտեղ որ միշտ ինքը կար, եւ սպասում ենք, որ պետք է այդ օրը գա, որ մենք գնանք Չինաստան, մի խոսքով այդ օրը գալիս է, որ պետք արդեն մուծումներ կատարենք, ես ընկերոջս ասեցի, ես այդ գումարը կտամ, դու էլ մի տուր էլ, ես իմ գրպանից կտամ, հետո բոլորդ կտակ, մենք 7 հոգի էինք, 7 ընկեր էինք, բոլորս բիզնես էինք անում իրար հետ, 7 հոգու համար ասեցի, ես կտամ, եկա տուն, 7 հոգու գումարը մեջից հանեցի, տեսնեմ հլը կեսից ավել մեջը գումար կա, այսինքն ինքը պետք է այդքան չլներ, ինքը արդեն պետք է ինչ-որ, կարծեմ 1000 քանի դոլար, 7-7, մի խոսքով մեջը հլը 1.5 անգամ շատ էր գումարը, գիտեք ինչ եղավ ներսս, վախեցա, բայց ոչ մեկին չասեցի այդ տղեկին ինչ ա եղել, այսինքն փողը շատ էր ավելի, մենք հաշվել ենք 2 անգամ, բայց ինքը շատ էր մեջը, տվեցինք այդ գումարներն, եկանք, հիմա սիրտս խփում ա, մեքենան քշեցի մի անգամից այդ մարդուտուն, ասեցի, սենց-սենց բան ա եղել, ես խնդրեցի, գումարը տվեց, բայց մեջը շատ ա եղել, տանեմ հետ տան, ես մարդը ասես, մի րոպե սպասի, գիտեք չէ, հավատացյալները Աստու խոսքից մի հատ համար կգտնեն, մի բան կասեն, ասես, մի րոպե սպասի, ասես, եթե դա Աստուց չի, այդ մարդիկ քեզ խաբար կանեն, որ մենք սխալվել ենք, բայց եթե իրանք չեն սխալվել, Հիսուսը մի գուցե ասեց, նենց է արել,
Հրաշ կարծում է 5-ը հացը 2 ձուկով ինքը կերակրեց 5000 մարդ։ Իր համար շատացնելը ոչ մի պրոբլեմ չկա։ Ես ճիշտ ասած ավելի վախեցա, որ դա կարող է իրականություն լինել, այսինքն ոչ թե ես գիտեի թե սխալ են տվել, տանեմ հետա, իբրեւ ես այնքան աստվածավախել տղա էի, բայց արդեն մեջս վախ էր ընկել այն առումով, որ գիտեք ինձ ինչ էր հետաքրքրում, միթե Հիսուսը ինձ լսեց, ինձ մենակ էդ էր հետաքրքրում, ինքը սաղա ինչի, ինձ ուրիշ ոչ մի բան չէր հետաքրքրում, ինձ ոչ էդ գումար արդեն այդքան հետաքրքրի, ոչ մի բան, ինձ մի հարց էր հետաքրքրում, Հիսուսը ինձ լսեց, ուրեմն ինքը իրապես այսօր կենթանի է, իրապես ինքը այսօր ապրում է, դա էր, որ ինձ վախ բերեց, որ այս ամեն ինչը ճիշտ է, մերդ լսել է ինքը, բայց ռեալ է ինչի էդի։ Ասեցի ինչ անեմ, ասեց ոչ մի բան մի արա, եթե ուզեն կտաս, եթե չէ, իմացի, որ էդի քոնն է, որտեղ երկու բանտա խփել են, մի հատ էլ համար ասեց, որ անարդարների ունեցվածքը, ստացվածքը կգա արդարների, ինչ-որ բաներ են, ժամանակ ես չէի հասկանում, ասեց միշտ ապի, ոչ մի ձեն ձուն չեղավ, գնացի, Չինաստան այդ գործ արեցինք, բերեցի, այդ գումարը տվեցի, ամբողջությամ վերջացեցի, կանչեցի իրան, ասեցի տակ, ինչ եմ անում, ես հիմա քո տրամադրության տակ եմ, ես պրծա, ես խնդրեցի ու Աստված ինձ տվեց այդ ամեն ինչը, հիմա ես ինչ անեմ, ասես չգիտեմ, արի աղոթենք, ես շատ գիտեմ աղոթենի, ոչ գիրք եմ կարդացել կյանքում, ոչ մի բան, գիտեք նարկոտիկների հետ սեր եմ ունեցել, ուժեղ բաներ է, չեմ ան, ծխել, մխելու մասին չեմ խոսում, ես դες լուրջ բաներ եմ ասում, ու Աստված գիտեր ոնց էր ինձի բռնելու, դրա համար սկզբից ասի, Աստված գիտի ամեն մեկին ոնց է կանչում, ինքը գիտեր ես ինչ էի սիրում, ինքը հենց դրանով ինձի բռնեց, այս մարդը գիտեմ, որ սովորական մարդ է, սովորականի նկատին ոչ լեզու գիտի, ոչ կրթություն ուներ, ամենահասարակ սովորական մարդ էր, ես էլ երաժիշտ եմ եղել, լեզուները տարբերում են, որտեղ շատ տեքստերով երգեր էի ռեստորաններում երգում, գիտեի իտալերենը ոնց է հնչում, ոնց է հնչում ֆրանսերենը, ոնց է հնչում, դե անգլերեն գիտեի, ուտեմ անգլիական դպրոց էի սովորել, հունարենը բան, մեկ ես սկսեց ես մարդահոտը, դե ասեց ես ինչ անեմ, ասեց աչքերդ փակի, ես կաղոթեմ, ինքն էլ չգիտեր ոնց աղոթեր, աչքերս փակեցի, մեկ էլ լսեմ ես մարդը իսպաներեն է խոսում, այս մարդը որտեղից իսպաներեն իմանա, որտեղից ինքը կարա իսպաներեն իմանա, Աբրոտնի Սվյազենան, եւ մինչեւ ես մտածեի, ես մինչեւ մտածեի թե ինչ եղավ, Սուրբ Հոգին իջավ իմ վրա, դա 33 տարի առաջ էր, Սուրբ Հոգին իջավ իմ վրա, և ես զգացի միած զգացողություն, որ այդ զգացողությունը կարա իստանայի մենակ ամենաուժեղ այդ ապրանքներից, շատ ուժեղ, բերանս չորացավ, աչկերս ուռեց, ես ինձ զգում էի, որ ոնց որ ես իմ, գիտեք, ես այդ մարդուն ասում եմ, ես ինչ է հետս կատարվում, ես վախեցա, որտեղ ես ինձ զգացողությունը, նոր բան է եկել կյանքիս մեջ, ես ասեցի ես ինչ է, ասեց էդի Հիսուսն է, որ ասեց Հիսուսն է, ավելի վախեցա, ոնց որ մեջս մի հատ տրուբա մտցրած լինեին ու մեջը կրակ վառեն, փեջի տրուբաները տեսել եք, որ կրակը շատ են տալի, են ծերից դուս է գալիս, ու ձեն էր գալիս մեջս, այսպես ձեն, ես լրիվ հարբած էի, ասեցի ես ինչ հետս կատարում, մոտը սենց բան եղա, ասեց Հիսուսն ասեց, այսինքն Պողոս առաքյալ ասեց, մի հարբեք գինով, այլ լցվեք Սուրբ Հոգով, Սուրբ Հոգին քո վրա է, որ ասեց Սուրբ Հոգին քո վրա է, այդ կրակը ավելի բորբոքվեց, հանդարտվեց, աղոթքը վերջացավ, ես ի տարբերություն այդ ամեն ինչի, որ ես անում էի, էսի ինձ վերև էր բարձացրում, իսկ այն ինչ, որ ես անում էի, ինձ ներքև էր իջացնում, ստեղ ես ուրախ էի, ստեղ ես երջանիկ էի, իսկ այն դեպքում ես տխուր էի, տրտումած էի ու դեպրեսիա կար մեջը, վախ կար մեջը, իսկ ստեղ ես ուրախ էի, ես այդ աղոթքից դուս եկա, փաթաթվեցի Սուրենին, ասում եմ, Սուրեն ախպեր, ես ինչ ա հետս, ես ինչ ուրախություն ա մեջս, ասես Սուրբ Հոգին իջել ա քո վրա, ինքն էլ ա զարմացել, ախր ինքը գիտեր, ես ուր, Սուրբ Հոգին ուր,
իմ վարկը, իմ արարքը, իմ գործը եւ ամեն ինչը։ Բայց գիտեք, Աստված գիտի ում ոնց է կանչում։ Եվ գիտեք, ես մարդը ինչ ասեց։ Ասեց, դե հիմա լսի, ես քեզ ինչ եմ ասում, Տիգրան։ Երկու տարի ինքը մեր տուն գալիս աշխատում գնում, որտեվ կտոր-կտոր էի գործանում։ Մի քիչ ես գործանում, մի քանի ամիս գումար է աշխատում, հետո ես գործնեանում, մի քանի տարի գումար, մի քանի ամիս գումար է աշխատում։ Ասեց, երկու տարի Աստված ինձ ասում էր, «Էս տղեն ինձ պետք է, աղոթի իր համար»։ Ես էլ ասում եմ, «Այ Տեր Աստված, էսի հավատացողը չի»։ Մի դրվակ ասեմ, «Էս մարդը գաջը քսում էր, վերջացնում էր, ես էլ համ գումար ունեի, համ էլ մի քիչ թիթիզոտ էի, որովհետև լսել էին ինչ-որ մեկը, որ արեստավորները սարքում վերջացնում էին, ասում էր, «Քանդեք թազա սարքեք»։ Լսել էի տենց, մետել դուրս եկել էր, յանիմ լավ բան արել, նայեցի ասած վերջացրել են տիխ, մարդը գաջ էր քսում բան, ասում էի, տակ, քանդի նորից արա, բայց փողը տալիս էի։ Ես մարդ որ տենց իրան, ոնց որ ասած իզուր տեղը, ճիշտ է փողը տալիս ես, բայց մի քիչ հարմար չերի, որ տենց բան ես անում, բայց ես մարդ ասում էի, ես ասում էի, բարձանում էի մեր տան, տանիքը, աղոթում էի, ասում էի, Տեր Աստված, միթե էսի կարող է հավատա ես տղեն։ Բայց ինքը չէր պատկերացնում, որ Աստծո աչքերը ուրիշ է, մարդու աչքերը լրիվ ուրիշ է։ Ով որ ձեզ ասում է, չէ ու չի հավատում, մի մտածեք, որ դա չի հավատալու։ Էդ է ավելի շուտ հավատալու, քան տեն մեկը ասում է, հա, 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 բայց տենց էլ չի գալիս Աստծուն։ Այն որ իրան արդար է կարծում, լսում է, ժպտում է, բայց ոչ մի բան չի անում, ոչ մի քա, այ դրանք այն գոլերն են, էլի։ Բայց եթե մեկ ասում է, չէ, ես չեմ հավատում, ձեր Աստված չկա բան, էսի ավելի մոտիկ է, հավատացեք։ Սրան մնում է ընդամենը, մի հատ դիպչի Աստծո, Աստված իրան, մնացածը սաղ կփոխվի։ Ընդ որ եթե ձեր տանեցիները ասում են, չէ, էդ ավել լավ է, քան թե ասեն, հա, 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 ձիպը յանտուր մեզանից, էլի։ Եթե ասում են, չէ, էդ ավել լավ է, որտեվ Աստված ասում է, ոչ սառն ես, ոչ էլ տաք ես, էսի սառն է, լավ է էդի, չեն էդի կարծիք է, չեն, դա սկզբունք է, և ամեն չէ չի, որ չէ է, չէ կա, որ հայ է դառնում, էն հահան չէ է։ Մյուս օրը գնում եմ ընկերներիս մոտ, որտեղ կարտ են խաղում, նստած են եւ այլ եւ այլ, նայում եմ իրանց, չեմ հավատում, որ էս իրանք են, ասում ես, այս ինչ ձև է խոսում սրանք, է բավոր էսի հայոյեց, վայ, ոյ, հայոյեց էսի, զգում եմ, որ չի մտնում ուղեղիս մեջ այդ հայությունը, ականջս ծակում է, բայց իրանք իմ ընկերներն են տարիներով, Եկա Սուրենի մոտ, ասի, ուստա Սուրեն, սենց բան ա եղել հետս, ես իմ ընկերներին չեմ ճանաչում, չգիտեմ ինչ անեմ, ասես դու վերստին ծնվել ես, ասի, ինչ եմ արել, ասես դու վերստին ծնվել ես, ասի, դա ի՞նչ ա, ասես դու Հիսուսից ես ծնվել, դու նոր մարդ ես դարը, ասի, ես զգում եմ, որ նոր մարդ եմ, էդի լավ ա, ասեց, էդի ամենալավ բանն ա, որ կա կյանքում։ Հիմա հա գնում եմ ընկերներիս մոտ, «Էս տղեքը ինչ չեն հասկանում, ես իրանց»։ «Էսի մի արեք տղեք, ինչի ես ծաղրում սրան»։ «Վաչո ինչի ես ալիկին ծաղրում»։ «Ալիկ ինչի ես Վաչոյին ծաղրում»։ «Արա պետք չի տենց անել»։ «Արա քֆուր մի տվեք բան»։ Վերջ էս տղեքը հասկացան, որ ես մի բան եղել այմ հետ, ու ինձ թողեցին կամաց-կամաց իմ ընկերները։ Հիմա ես ուզում եմ այդ ներկայությունը էլի գա, այդ, որ ես զգացել եմ, հենց աղոտք եմ անում, ես ոչ խոս գիտեմ, ոչի բան, ես գիտեմ աղոտքը, հենց անում ես, բոլորը տենց կա, պետք է հենց տենց, բոլորնի, բոլորի մոտ էլ տենց հալում, գալիս եմ, սպասում եմ, որ այդ նորից լինի, եւ էդի լինում ա, եսի շատ կարևոր բան եմ ասում քեզ, ես չգիտեի, որ աղոթում են մարդիկ, Սուրբ Հոգու հետ հպում չունեն, եւ իմ համար հիմա, Էդի համար մեկ պրոբլեմն է, որ ես ոնց օգնեմ մարդկանց, որ իրանք երբ որ աղոթում են, հարբեն։ Երբ որ աղոթում են, երբ որ գալիս են ասել տիրոջը երկրպագելու, իրանք գալիս են ուրիշ ձևով, մի 10 րոպե հետո իրանք լրի ուրիշ մարդ են դառնում։ Լսեք, ես բնականից սենց համարձակ չեմ եղել։ Սուրբ Հոգի ուրիշ նման քո վրա, դու լրի ուրիշ մարդ ես դառնում։ Ես սենց եմ ապաշխարել։ Ու ես եկեղեցի գնացի, ասի, կամ մարդիկ, որ էլ իմ նման են, սենց ինչ-որ աղոթում են, տենց բաներ են զգում բան, ասեց արի քեզ տանեմ, տարավ, նայեմ սենց լույս տղեք են,
աչքերները փայլուն, խոսում ես իրանք էլ են նույն բաները զգում։ Եվ ես մտածի, թե հենց հավատքը հենց բոլորի մոտ էտի տենց է, բայց ցավոք սրտի հետո իմացա, որ էտի բոլորի մոտ չի տենց, բայց դա բոլորին է պատկանում։ Մենք պետք է լցվենք Սուրբ Հոգով և Սուրբ Հոգու ներկայության մեջ փոխվենք, գոնե չես արփում, գոնե մի քիչ պետք է խմացի պես լնես, դու չես կարա ստապ մտնես Աստծո ներկայության մեջ ու ստապ դու զգաս։ Ստապ բառը լավ բառ չի, որ ասում են, այսիշ տրեզվի տղայա, իմ ուղեղը ստապա, բայց հոգիս թո հարպած լնի, պյաննայա վիշնյա։ Կասես, ես ինչ ես եկե քարոզում, Երևանից եկե հասել ես տեղ, որ տես բան ասես մեզի։ Լսեք, եթե դուք հավատաք, ես ինչ եմ ասում շատերի համար, ես գիտեմ, որ շատերը գիտեք ինչ ա Սուրբ Հոգով լցվել է, բայց եթե դուք փնտրեք այդի, որտեղ Սուրբ Հոգու հաղորդությունը ձեր հետ լինի գրած է, մի թարգմանության մեջ գրած է, քննեցեք ձեր անձերը, տեսեք դուք հավատքի մեջ եք, արդյոք զգում եք Սուրբ Հոգուն, որ ձեր մեջ բնակվում է, թե զուր է ձեր հավատքը։ Ես այսօր լուրջ բան եմ ասում ձեզ, զգում ես, որ Սուրբ Հոգին քո մեջ է, թե ուղղակի հավատում ես, որ քո մեջ է, դրանք տարբեր բաներ են։ Գիտեք, հավատքով չեն երեխա ունենում, սիրով են ունենում երեխա։ Պուշկին կարդալով դու չես հասկանա այդ գրողը սիրո ինչ է ասում, մինչև դու չսիրես, դու չես հասկանա ավետարանը, մինչև դու չես հասկանա Պողոսի ինչ ասում, մինչև որ դու Պողոսի պես չլնես, դու չես հասկանա ինչ ասում Դավիթը, մենակ Սուրբ Հոգին իմ վրայից մի վերցրու։ Այդ որ Սուրբ Հոգին գա քո վրա ու դու կլցվես Սուրբ Հոգով, այն ժամանակ դու կհասկանաս, որ Դավիթն ասում է, ինչ ունեմ, չունեմ, տամ, մենակ այդ պահը այդ, որ ես հարբում եմ քո ներկայության մեջ, մենակ էտի հնգրաշ չլի կորի իմ կյանքի մեջից։ Վերջի ժամանակներում մեզ Սուրբ Հոգին ա պետք, և ես գտնում եմ, որ իմ ապաշխարությունը, որը գրքով չի եղե, համոզելով չի եղե, կարդալով չի եղե, ինձ ապացուցելով չի եղե, հիմա մենք մարդկանց վերցնում ենք գիրքը, ապացուցում ենք, իմ հավատքը եղել է Սուրբ Հոգու հպմամ, որպիսի ես դրան ծառայեմ, և ես դրան եմ ծառայում, այսինքն ես ծառայում եմ մարդկանց, որ իրանք լցվեն Սուրբ Հոգով, իմ ամբողջ փափագներն է, որ քրիստոնյան հենց լցվեց Սուրբ Հոգով, այդ մարդուն թող, էլ վերջ, էլ ոչ Հիսուսից գնալու է, ոչ իրան դու ասելու ես, ինչի չես եկե եկեղեցի, ինքներս մտա գիտես ինչ բարեկամներիցս մեկի ծնունդներ, էլ տենց բան չի լինի, եթե ինքը մի հատ հարբեց Սուրբ Հոգով։ Ես կյանքիս մեջ կիրակի օրը չեմ բացակայել, 33 տարի, ես կիրակի օրը բա ո՞ր գնամ, հարսանիքի գնամ, ոչ թե նրա համար, որ ես ֆանատ եմ, ես ուզում եմ իրան ներկայությունը չպակասի, դրանից լավ բան չկա իմ կյանքի մեջ, մի հարբեք գրածագինով, որի մեջ անառակություն կա, լցվեք Սուրբ Հոգով, որի մեջ սրբություն կա, ուզում ասի։ Գիտեք, երիկա պատվիրաններով ապրենք, այն որ էսի պիտի անենք, էնի չպիտի անենք, էնի չպիտի անենք, էնի պիտի անենք, երբ որ Սուրբ Հոգին կգա քո վրա, դու չես էլ կարա մեղք գործես, ի՞նչ մեղքի մասին է խոսքը, քո էությունն ա փոխվում, քո դնթն ա փոխվում։ Մի նախադասություն ասեմ, որ այսօր կիսվել եմ, եկեղեցին, հիշեք, դաստիրակվելու տեղ չի, Աստված մեզ չի կանչել, որ դաստիրակի, Աստված մեզ կանչել է, որ փոխի իր Սուրբ Հոգու զորությամբ, որ փոխի, հովիվը չպետի դաստիրակի, որ մենք շատ անգամ այդ դաստիրակության բաները, մեսի լավ չի, եսի սենց արա, միած Սուրբ Հոգուն կպնի, էլ տենց բան չի լինի։ Բոլոր հովիվների երազանքն է, որ ժողովուրդը Սուրբ Հոգուն կպնի, էլ ինքը էլ գործ չի ունենա։ Բիզնեսմենը ոնց է, սիստեմը մտցրեց, ինքը իր տունը կարա հանգիստ նստի, գործը գնում առաջ, որտեղ սիստեմը միացրած արդեն, բիզնես սիստեմը, նույն էլ հոգևոր աշխարհում է։ Ես ինչ եմ ուզում ասեմ այսօր, Աստված ռեալ է, ես գիտեմ, որ դու գիտես, դուք ասես, եկել ես հավաղում, ես անհավատ չենք մենք, բայց ես քեզ բար ասեմ, Սուրբ Հոգու հաղորդության հետևից գնա, որ իր հետ ընկերություն անես, որ իր հետ խոսաս, դու երբ ես խոսած ես Սուրբ Հոգու հետ վերջի անգամ, ռեալ, նստես խոսաս, մեկի հետ, որը քո մեջ է ապրում, ես չեմ խոսում խոսես մեկի հետ, որը երկնքում է ապրում,
Լսեք, մոռացեք խոսել մեկի հետ, որը երկնքում ապրում, ինքը ձեր մեջ է, հենց իր հետ խոսա, որը քո ներսում ապրում, այդ անձնավորությունը։ Ուշադրություն դարձրու քո ներսում ապրողին, ոչ թե երկնքում բնակվողին։ Որտեղ է նոր կտականում գրած, որ երկնքում բնակվողին աղոթի։ Գիտի 5 կտականում է գրած, նոր կտականում Սուրբ Հոգին ձեր մեջ է, Սուրբ Հոգին լսում է, Սուրբ Հոգին քայլում է, Սուրբ Հոգին առաջնորդում է, Սուրբ Հոգին լավ ընկեր է։ Իր հետ խոսա, Հիսուսը երկնքում է, Սուրբ Հոգին քո մեջ է, հլը փորձի, հլը ուշադրությունը դարձրու, որ դու երկխոսություն սկսես Սուրբ Հոգու հետ, ու դու կտեսնես ինչ անելու, սկսի երկրպագել։ Գիտեք, մի միտք էլ ասեմ ու վերջացնեմ, ինչ պետք անեմ սրանով, քրտինքս մատնեմ, չգիտեմ ինչ անեմ, մերսի, մերսի, դուժ մեզ մի։ Ալելույա, լսեք, մի բան ասեմ ձեզ, ես այսօր մտքեր կասեմ լավ։ Պողոս առաքյալ ասում է, եթե ուզում եք Սուրբ Հոգով լցվեք, ով ա ուզում Սուրբ Հոգով լցվի։ Ալելույա։ Քրիստոնյաների պրոբլեմ գիտեք ո՞ն է, ամոթը։ Ամոթը պահում ա քեզ Սուրբ Հոգով լցվելուց։ Մարդկա իրանից է ամաչում, գիտեք, մարդկա ինք իրանից ամաչում ա, որ բարձր երգի, մարդ չկա։ Հիմա Պողոս առաքյալն ասում ա, ի՞նչ անեմ հիմա, դու ես ինքը խոսում ա Սուրբ Հոգով լցվելու մասին։ Աղոթեմ մտքով, աղոթեմ հոգով։ Ով կարա մտքով աղոթի։ Բոլորս, չէ՞, մտքով հայրենն է, Տեր շնորհակալ են քեզանից։ Փառք ես, մենք մեծացի, աղոթեմ մտքովն է, աղոթեմ հոգով։ Սկսում ես լեզուներով աղոթել, չէ՞։ Էդի կա, 4 բանը, աղոթեմ մտքով, աղոթեմ հոգով, սաղմոս ասեմ մտքով, ասիկա երգեմ մտքով։ Կարում ենք, չէ՞, հայրեն երգենք, էլի, չէ՞, Հիսուսի սիրուց ես չեմ բաժանվի, բոլոր, հենց երգը գնաց փառաբանությունը, ես տես ասեմ, լավ երգչախումբ էր երգում, բոլորդ երգում էիք, պրոբլեմ չկա, էդ էլ եք կարում անեք, բայց քրիստոնյաների ամենաթույլ տեղը հոգու երգն է, ճիշտ եմ ասում, թե չէ, հոգու երգն է, որ հիմա ասեմ, արի հոգով երգի, հենց տեղ կանգնեմ, երաժշտություն միացրու, հոգով երգի, 99%-ը չի կարա։ Հոգով երգը, գիտեք ինչ է, դա թրիչքն է, արծվի։ Դա հաշված չի, դա քայլ չի, հաշվարկած չի, ոչ էլ հիշողությունն է տեղ։ Դու ուղղակի երգում ես հոգու մեջ։ Էն ինչ որ ես ստեղ անում էի։ Ինչի եմ էտի անում։ Ինձ պետք է Սուրբ Հոգուն կպնեմ, ինձ ուժ ոչինչ պետք չի։ Եթե դու մի անգամ լավ կպար Սուրբ Հոգուն, ոչ թե ասում եմ փշաքաղվեցի, լսեք, փշաքաղվելու հետ դա իբբսե կապ չունի։ Իմ սիրելի քույրեր ու եղբայրներ, ես ուզում եմ, որ այն ինչ որ պատկանում է մեզ Սուրբ Հոգու այդ հաղորդությունը, դա գա մեր կյանքի մեջ։ Մտքով հավատքը վատ չի, հավատքը շատ լավ է, բայց հավատքը իր տեղը, գիտեք, որտեվ գրած է, երբ որ մի բան մենք տեսնում ենք, էլ ինչ հավատք։ Դու այդ Սուրբ Հոգու ներկայությունը, երբ որ սկսում ես զգալ, զգացողություն ունես Սուրբ Հոգու, այդտեղ հավատքը արդեն իր գործը արեց, տեղը զիջեց զգացողությանը։ Երբ որ ես իմ կնոջը սիրում եմ, ինձ հավատք պետք չի դրա համար, ես արդեն սիրո զգացողության մեջ եմ, ես չեմ ասում, այ մայս հավատում եմ, որ քեզ սիրում եմ, պատկերացրու՞մ ես, ասեմ, ես արդեն սիրում եմ, որտեվ երբ որ ես արդեն ինձ տրամադրում եմ, որ իրան սիրեմ, գիտեք, սիրո համար տրամադրվածություն է պետք, սիրո համար, Սուրբ Հոգու հետ հաղորդակցության համար տրամադրվածություն է պետք, բացվել է պետք, սպասել է պետք, քեզ տրամադրել է պետք դրան, ոչ թե տրամադրել քեզ բան անես, ինչ որ ներշնչես, այլ դու պետք է պատրաստվես դրան, դու պետք է սպասես դրան, քո համար դա պետք է սովորական բան չլինի։ Իմ կինը գիտի, ես վերցնում եմ գիթառը, դա ինձանից չի, ասեմ ձեզ, դա բոլորինն է պատկանում, ես ուղղակի տենց եմ ապաշխարը, ես վերցնում եմ գիթառը, ինձ մի քանի ակորդ ընդամենը պետք, կամ ստեղ սինթեզատորի կամ դաշնամուրի վրա, ինձ ընդամենը մի հատ ակորդ է պետք, ես խփեմ ու ձեն չհանեմ, ու սպասեմ,
ու Սուրբ Հոգին գա, ինձ է տա պետք, ու Սուրբ Հոգին գալիս է, գիտեք ինչի, որտեղ դու սպասում ես ու փորձար, դու գիտես ինչ ա տեղի ունենալու, ով որ առաջի անգամ խմում է, ինքը չգիտի իր հետ ինչ ալնելու, ով որ առաջի անգամ ծխում է, ինքը իր հետ չգիտի ինչ ալնելու, բայց կողքից մարդիկ կան, ասում են, որ ծխես, որ խմես, հլը պատկերացրու ես իր, պատկերացրու, իրան սովորացնում են, որ ինքը այդ սթափությունից դուրս գա, ասեք ես ինչ ես ասում, ասեք, Աստված մարդուն չի ստեղծել, որ մարդը սթափը լինի, մենք պետք է միշտ տիրոջ ներկայության մեջ հարբած լինենք, այ տենց է ինքը ստեղծել Ադամին, երբ որ Ադամը Աստծո հետ քայլում էր, այդ Սուրբ Հոգու ներկայությունն էր, որ Աստված ասեց, տեսավ լավ է, բարի է, առանց Սուրբ Հոգու բարի բան չկա, եվ ինքը տեսավ բարի է, բայց երբ որ ինքը մեղ գործեց, Ադամը դարավ սթափ, առանց Աստծո, մենակ ուղեղն էր աշխատում, էլ բան չկար, որտեղ Աստված գնացել էր. Աստված բնությունը տենց է ստեղծել, եղջերուն, թունավոր, սունկ է ուտում, որ ինքը ընգնի այդ բանի տակ, սթափությունից դուրս գա, դու գիտեիք դա, ինքը թունավոր սունկ է ուտում, այդ թունավոր սունկը ինքը ուտում է, որ ինքը բժշկի, վերցրեք կենդանիներին սովորացրեք խմել, ինքը իրանք հետո վազելու են ձեր հետևից խմիչք են ուզելու, նապաստակը, նապաստակը սիրում է խմի, գիտեք ինչ է դա նշանակում, ինքը իրան է հետ անում, փիղը բաոբաբ ծառի մոտ է գնում, մեծ ծառը, մենք Տանզանիայում տեսել ենք, մեծ բաոբաբ, էդի քերում է այդ բանը, կեղևը, ու ինքը կնճիթով այդ լզում է դա, ու ուտում է, ու խմում է, հա տենց է դա, որտև ինքը դրանից հարբում է, փորձի մոտենաս փղին, այդ ժամանակ կատաղելու ենք, եթե դու խանգարես իրան, որ ինքը դա անի, դա ինչ է, գիտեք ինչ է դնշակում, դա Աստված է արել, Աստված մարդուն ստեղծել է, որ իրան ներկայության մեջ ինքը միշտ հարբած լինի, եւ դա է կյանքը, եւ Սավուղին ասեց Աստված, կգնաս, կմիանաս մարգարեներին, կպարես իրանց հետ, Սուրբ Հոգին կիշտի քո վրա, դու ուրիշ մարդ կդառնաս, ու ինչ որ անես, ստացվելու է քեզ, դու ուրիշ մարդ կդառնաս, ասեց, մինչև Սավուղը թագավոր դառնար, Աստված ասեց, դու ուրիշ մարդ ես դառնալու, լսեք, Աստված ուզում է մեզ փոխի, մենք չենք ուզում դաստիրակեն մեզի, մենք ուզում ենք, մենք էլ գիտենք ինչն է լավ, ինչն է վատ, մենք ուզում ենք փոխվենք, մի գուցե 3 օրը լինի Սուրբ Հոգու հետ հաղորդակցության օրեր, ես չեմ ծրագրավոր, իմ խոսքը լրիվ ուրիշ է, բայց մի գուցե առաջնորդվենք, սենց անենք, ով որ Սուրբ Հոգով մկրտված չի մկրտվի, ով որ Սուրբ Հոգով մկրտված է, բայց չի լցվում աղոթք անելուց, լցվի այս օրերին, ես խոսք խոսեմ, որ դուք հասկանաք, որ խոսքը մի բան է, հոգին մի բան է, մի բան է, որ դու խոսքը գիտես, բայց դա դեռ չի նշանակում, որ այդ խոսքը հոգի է, որ դու հարբես կարդալուց գիրքը, որ դու գիրքը, որտև գրքի մեջ հոգի կա, նույն դոզան, որ Սուրբ Հոգու այդ աղոթքի մեջ է, նույն դոզան այդ խոսքի մեջ է, դու կարդալուց պետք է հարբես, ես ու խոսք եմ պատրաստում, եկեք տեղիցս դուս եմ գալիս, մտնում եմ խոհանոց, կինս ասում է, հա էլի Սուրբ Հոգին կպավ քեզ, ասում չեմ կարող տեղս նստեմ, ամեն մի հայտնություն, որ դուք այսօր լսում եք, նայում եք խոսքով, եթե իհարկե իմ հայտնությունն է, որովհետև մեկ-մեկ ես օգտվում եմ, բայց եթե այդ հայտնությունը ինձ չբռնեց, հովիվ է գալ, եթե ինձ չբռնեց այդ հայտնությունը, ես չեմ քարոզի կյանքում, ես չեմ քարոզի մի բան, եթե ես չեմ ապրել դա, ես չեմ խոսա սիրուց, եթե ես չեմ սիրել, ես չեմ խոսա Սուրբ Հոգու կրակից, եթե ես չեմ վառվում, եւ եթե դու փորձառություն ունես, այդ ժամանակ քեզ կհավատան, ափսոս է ժամանակը առանց Սուրբ Հոգու ապրելու համար, տղեկը մանավան, պետք է մենք լցվենք, մենք տղեկը պետք է լցվենք Սուրբ Հոգով, տղեկը, ինչի ես թողեցի այդ ամեն ինչը, ոչ թե նա համար, որ չէր կարելի, ես շպրտեցի այդ ամեն ինչը, դա ինքը ինչ չէր ասել, չի կարելի խմել, բայց ես տենց չեմ ապաշխարը, ես այդ ամեն ինչը սկի հետարքությունը չէ, որտեղ ես արդեն Սուրբ Հոգով էի լցվում, ինձ պետք է ինչ-որ մի ուրիշ բան անեմ, ոչ, լսեք, եթե կան ձեր բարեկամների, հարևանների, հարազատների մեջ, որ խմում են, ու դուք մեռակ իրանց դաստիրակելով, իրանց պետք է մի հատ Սուրբ Հոգու հպում, այդքան բան, ուրիշ ուրիշ բան պետք չի, եւ էլ ինքը չի անի երբեք, մի հատ հպում է պետք, ճիշտ աղոթել է պետք, մի ասեք Տեր թողի ինքը չխմի բան, երբ որ դուք իրան մի բան եք առաջարկում, դրա տեղը բան չեք տալիս, է
Դուք մի, ասեմ մի խմի, ինչ առողջությանը վնասեն, ասեմ դա պետք է 100 տարի, մի օր սաղս էլ մեռնելու ենք, էլի։ Բայց եթե որ դու ասես, դասի էտի չի օրիգինալ, էտի ֆալշ է, էտի սատանան է արել, որովհետև Սուրբ Օգին չկա արդեն։ Սուրբ Օգին չկա, դրա համար են խմում տղեկը։ Սուրբ Օգին չկա, դրա համար են դեղանում։ Այ երբ որ Սուրբ Օգին կգա, էլ իրանց պետք չի ասել, հիմա մեկը ինձ սկսի ինչ որ համոզել, որ ես մի արա, այն մի արա։ Ինձ պետք չի համոզել, ես ինքս գիտեմ, որն է լավը, ես ամեն բան Սուրբ Օգու մեջից կվերցնեմ։ Մեզ պետք է Սուրբ Օգու հետ հաղորդակցություն, որ աճ լինի, որ ոչ թե մենակ, ասենք, մենք ավետարանում ենք, բերում ենք, մյուս կողմից տեսնում ենք, մարդը գնում է, որտեվ մեր ավետարանչությունն էլ պետք չլինի, արի քո գործերը լավ կլինի, դες բան գրած չի։ Խոսա Սուրբ Օգու մասին, խոսա օրիգինալ հաճույքի մասին, ասաս թափ լինելը լավ չի, ես էլ գիտեմ, բայց դու սխալ բան ես անում, որ դու սխալ բան ես օգտագործում, այդ չի օրիգինալը, ես էլ եմ աղոթում, ես քեզնից լավ եմ հարբում, բայց երբ որ ես հարբում եմ, ուրիշ կանանց ոտքերին չեմ նայում, ես որ հարբում եմ, սրբություն է գալիս վրեն, իսկ դու որ խմում ես, անառակություն է գալիս, ու դու կարաս ընկերոջդ կնոջը նայես, որովհետև մեջը անառակություն կա, գրած է, իսկ Սուրբ Օգու մեջ սրբություն կա, հալելույա, մի հատ կլավիշով կարելի է մի քանի նոտա, այսինքն ռե մինորա խառը, սոլ մինորով ու լյա մաժորով, այսինքն երկա, ամեն մեկը մի 4 քառորդով պահենք, պոստը մտքիդ մեջ հաշվի, լիտ պետք չի խփել, եկեք ոտքի կանենք այս երեկո, ես ուզում եմ ասել մի բան, որ գիտեք, ես գիտեմ, որ մեր եկեղեցիները հիմնված է խոսքի վրա, բայց Աստվածաշունչը, երբ որ ասում է խոսք, ինքը նկատի ունի խոսք, որը դառնում է հոգի, եթե խոսքը հոգի չի դառնում, ինքը մնում է մեր մտքի մակարդակի վրա, ինքը դառնում է խոսք, պրոստը խոսք է, դու հիշում ես էդի, բայց երբ որ ինքը սկսում է լուծվել այդ խոսքը, մեջը հոգի կա, երբ որ սկսում է շարժվել, դա կոչվում է օծություն, երբ որ Աստու հոգին շարժվում, այդ մարդը օծյալ է, օծյալը չի, որ քարոզում է, օծյալը նա է, որ Սուրբ Օգին շարժվում է, Աստված կարա գա մարդու կյանքի մեջ ու մի հատ անկյունում նստի, գիտեք Կորինթացիներին գրում է, որ ինքը կեղտոտ տեղերով չի շարժվում, մաքրվեք, ասում է, սրբվեք, որ Աստված շարժվի, որ օծություն գա, դու կասես, բայց ես էդի ոնց անեմ, կասի դու ինձանից ուզի, Սուրբ Օգին քո վրա կգա, ու դու կանես, դու չես անի, Հիսուս ասեց, առանց ինձ ոչ մի բան չեք կարա անել, հիմա ինչ եք ընկել դաստիարակության հետևից, ինչ եք ընկել պատվիրանները պահենք, դժվարա, ընկա, հելա, լսեք, հոգու մեջ քայլեք, հարբեք Սուրբ Օգով, նստեք ասեք, չէ, այսօր ոչ մի բան չեմ արել, մինչև ինձ չկպնես, ուստեղը սկսի զգալը, ես հիշում եմ Հովիվ Արթուր Սիմոնյանը միշտ ասում էր, այստեղը, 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 այդ 92 թվի բաներ եմ ասում, այստեղը, գալիս այստեղ, ձեր փորից կենթանի ջրի աղբյուրներ կբխեն, ոչ թե ձեր ուղեղից գիտություն կբխի, ասում Մատթեոսի 11:28-ում գրված է, ինձ մոտ եկեք, Հովհանեսի 15-րդ էս ինչում գրած է, եսի եկեք, եսի դրեն մեզ գրած է, ասեք, կա խոսք ավետարանչություն ուրիշին ծառայելու համար, բայց քո համար այդ պետք չի Մատթեոս 11:28-ը, դա հետո է գրվել, ի՞նչ կապ ունի որտեղ է գրված, ինձ պետք է ես կպնեմ, ես հագենամ, ինձ պետք չի, որ ուրիշը հագեն, ուրիշին ասեմ, բայց ես մնամ առանց որևիցե մի բանի, Սուրբ Օգին ռեալ է, ինքը անձնավորություն է, եկեք խոսքը մի բաժանեք հոգուց, հոգու հետևից գնացեք, խոսքը հոգի է, սկզբում էր բանը, եւ բանը Աստծո մոտ էր, եւ բանը Աստված էր, ինքը հոգի է, առանց հոգու ոչ մի բան չկա, այս երկրի վրա ենք վայելենք Սուրբ Օգին, ափսոս է ժամանակները, եկեք երկրպագությունը նենց լինի, որ ինքը հպվի մեզ, ինչ անում ենք, պտի ինքը մեզ հպվի, կարդում ես, պտի հարբես է դրա մեջ, Աստծո հոգով, ինչ գինի, ինչ բան, քրիստոնյաները վիճում են այսօր, խմում են, չեն խմում, այ մարդ Սուրբ Օգով լցվող մարդու հետ տես բան չեն խոսում, ինքը կասի, ախ, ես ինչ ես խոսում, արի Սուրբ Օգուց խոսեք, ես ինչ թեմա ես բացել, բայց ինչ անենք, որ Սուրբ Օգին չկա, մենք են ինչու սկսում ենք դաստիարակել, բայց չենք ուզում դա անենք, մենք ուզում ենք, որ սաղը ճախրեք, Սուրբ Օգով լցվեք, ստանդարտ չնստենք, այլ անենք են ինչ որ Սուրբ Օգին մեզ դրդում անեք, միամաչեք, ես մի անգամ աղոթում էի, Սուրբ Օգին տանը քայլում է, Սուրբ Օգին ասաց, հլը ձեռները դիր գրպանդ,
Ասի լավ էլի ձեռներս դնեմ գրպանից, բայց ես գիտեմ իրա ձայնը։ Ձեռներս դրեցի սենց երկուսը գրպանից, ասաց հելը մա պիժոնի պես քայլ է էլի։ Ասի ոնց, ասաց դե ոնց որ իսիկն էր քայլում ձեր հայաթի։ Սենց քայլեցի։ Ասաց այսենց թշնամիներիդ առաջ վստահորեն քայլել կտամ քեզի։ Եթե դու ինձ ես փնտրում, ես ոչ մի բան չեմ, մենակ թե դու ինձ փնտրի։ Եթե դու ինձ ես փափագում, ասում եմ ինքը ինձ կամեցավ, ես դրա համար օրտնելու եմ իրան, որովհետև ինքը ինձ ուզեց։ Չի գիտած, որ ինքը լավ խոսքը գիտի։ Դրա մասին ընդհանրապես գրած չի։ Որովհետև ինքը ինձ սիրեց, ինքը ինձ ուզեց, ինքը ինձ փափագեց։ Դու կարա մարդը ամուսնացած լինի, բայց կնոջը չուզի։ Կինը կարա ամուսնացած լինի, բայց մարդուն չուզի։ Բայց երբ որ սեր կա, նայում են իրար, ասում են, ես երբ այս միջոցառումը պրծնելու գնանք ստեից, որ մյատ կպնենք իրար, էլի, նստենք մյատ սուրճ խմենք իրար հետ։ Այս ա սիրտը, Հիսուսը կենդանի է, Հիսուսը գիր չի, Հիսուսը հոգի է, և իրան փնտրողը անպայման գտնում է իրան։ Մի քիչ բարձր ես, ինչ լավ ա, մի քիչ էլ բարձր, այս իմ սիրած ակորդներ, Հալելույա, ողջ պարկը քեզ տեր, Հալելույա, ողջ պարկը քեզ տեր, Հալելույա, ողջ պարկը քեզ տեր, Հիսուս, դե մաժոր, այո, Հալեսոր մինո, Քեստեր, օ խալել, եկեք բարձրացնենք մեր ձեռքերը վեր, օ Հիսուս, եկեք սովորենք հիանալ իրանով, փակի քո աչքերը, բայց ոչ մեկ ստը կապ չունի, եկեք կենդանի երկրպագություն անենք, մեր սրտերը բացենք կենդանի Աստծո առաջ, ուղղակի ոչ մի բան մի՛ արա, ոչ խոսա, ոչ այն ինչ որ հա ասում ես, որ սկզբից մտածես փառք ես Տեր Աստված, շնորհակալ եմ քեզանից, թող է դի, ոչ մի բան մի՛ արա, ուստը սկսի հոգիտ բացել, սիրտըտ բացել, ես փորիտ մեջից թող ջրեր հիմա դուրս կան, Հիսուսի զորավորանքը, օրա մանչիտ է բլեսարանքրիս, բիյա մալարակ ես ձեմլ է մարարար երես, սուպ հոգի եպ վիմ ես ես երեկ, վերաման ջետ է նուարերար, Leman arreke judem la mare blesu jule blarari tide Reman desa Fere la te taborandis Flero le remangi dalore Spanera cruli bladule mani blelu em badi dasis Pia mani la luli supra bubas Surpoki, surpoki Ինչ կան այդ մենք անցել քո կողքով, ինչ կան ես դու մեր մեջ ուղակի սպասել, որ մի օր մենք քո հետ խոսենք, մի օր մեր հայացքը պտտենք դեպից քեզ ու նայենք քեզ։ Սուրբոք, ես խնդրում եմ, որ դու հպվես այսօր, հպվես ամեն մեկին, ով իր սիրտը բացում է քո առաջ։ Դու սիրում ես փշրված ու կոտրված, փխրուն սրտերին, փխրեցրու այսօր մեր սրտերը, ամեն ամրություն, ամեն կարծրություն, որ եկել է մեր կյանքի հետ դաժանություններից, նեղվածություններից, մերժվածություններից, վերցուկո մուրճը, ուղղակի հարվածիր այդ կարծրությունների, փշրի, ով
Ramna masala la bare le crede di crede di crede di le mecito lori na cremas. Vendalo le rindale da uombe. Sabla rege ci da la me. Fliba di aluri na magaci de cles perina cazze cles. Fanda le luluri a cuges. Fuda ba di plane di ridu. Fuda la bada. Vedala la bregio di nudine lulu. Bada la tutte vati di des. Oh, hama la caspe pe. Zidzer kate sforova in itvura ua ki direste. Este, cu zerkat este. Ușa duciun dați uș covorova în mic. Ter, șarșir. Nu astele zer poriț kentani ceri ahbiu merco băchet. E gărvat za două se ciri vor, da sur pocu masina. Zer vorova în mic. Hapfile sor, hapfile sor, hapfile sor. Գրքում շատ է գրված հանկարծակի բառը։ Կա ժամանակ, երբ որ դու սպասում ես, կա ժամանակ, երբ որ ինչ-որ մի բան հանկարծակի է լինում քո կյանքի մեջ։ Ես աղոթում եմ, որ քո կյանքի մեջ մի հանկարծակի բան կա։ Հանկարծակի բան կա, որ դու երբեք չես ունեցել Տիրոջից։ Օ՜, Տեր, հպվիր իմ քույրերին, իմ եղբայրներին, թող քո խոստումները իրականանան։ Դու վերցնում ես մեղավորին, դու վերցնում ես մեղավորին ու սրբացնում ես, լցնում ես քո փառքով, մխիթարում ես մեզ, փաթաթում ես մեր վերքերը, շնորհակալ ենք քեզանից Հիսուս։ Սուրբ ոգի, ես աղոթում եմ, որ այս եկեղեցում քո ներկայությունը խիտ լինի, որ անհատական ամեն մեկը մինչև քեզ երկրպագելը արդեն լցված լինեն Սուրբ Հոգով։ Իրենց մնա միայն վայելեն այն, ինչ որ իրենք բերել են իրենց հետ։ Երբեք մի սպասի, որ ծառայության ժամանակ ես լցվելու, մինչև ծառայությունը լցվի։ Արի էստեղ հարբած արդեն։ Հալելույա, շնորհակալ ենք քեզանից այս երեկոյի համար։ Մենք խոնարհվում ենք քո առջև, Սուրբ Հոգի, շնորհակալ ենք քեզանից, փառք ու պատիվ քեզ, հիմա միշտ ու հավիտյան, ամեն, փառք Տիրոջ, փառք Տիրոջ։